Բարևձեզ։ Կալայի եթերում կարևորի մասին է տաղավարում այսօր մեր հյուրն է վերլուծաբանը Արգիշտի Կիվիրյանը։ Բարևձեզ, պարոն Կիվիրյան։ Շնորհակալ եմ մեր հրավերին արձագանքելու համար։ Երբ հայտնի դարձավ, որ Եվրամիության դիտորդական առաքելությունն է գալու, Ռուսաստանի արտգործնախարարությունը շատ կոշտ արձագանքեց, ինչով եք պայմանավորում Ռուսաստանի այս խանդոտ արձագանքը, ասեմ, թե դիվանագիտական կորպուսի արձագանք էր, բայց գուցե նաև ոչ դիվանագիտական լեզվով, չգիտեմ, ինչով եք պայմանավորում։ Դե գիտեք, ոնց է, գնում է պայքար տարածաշրջանի համար, Մոսկվան հասկանում է, որ այդ դիտորդական առաքելությունը գալիս է ոչ թե նրա համար, որ ասենք լուծի հայ-ադրբեջանական ինչ-ինչ հարցեր, կամ ասենք նու հայերը չգիտես ինչու վստահ են, որ այդ դիտորդական առաքելությունը գալիս է իրենց օգնելու, այլ այդ դիտորդական առաքելությունը գալիս է ընդամենը, ուրեմն լուծելու իր խնդիրները, ուղղված Ռուսաստանի եւ որոշակի առումով նաեւ Իրանի դեմ։ Այսինքն գնում է պայքար տարածաշրջանի համար, թե ով կմնա տարածաշրջանում, ով դուրս կգա տարածաշրջանում։ Պարզ է, որ այդ դիտորդական առաքելության հիմնական միսիան լինելու է Իրանի կապակցությամբ, այսինքն հետախուզական աշխատանքները, Ռուսաստանի կապակցությամբ աշխատանքները, որպեսզի Ռուսաստանը վերջի վերջո Ռուսաստանի համար կամ այստեղ ստեղծեն նոր ճակատ, կամ Ռուսաստանը լքի այս տարածաշրջանը։ Մոսկվան դա հոյակապ հասկանալով այդպեսի այսպես կոշտ արձագանքի դիմեց, նախազգուշական արձագանքի, որովհետև նայեք, եթե դու ուրեմն Ռուսաստանի դաշնակիցն ես, ինչպես հանդես է գալիս Հայաստանը, ուրեմն ինչ որ առումով դու պետք է կատարես քո դաշնակցային պարտավորությունները, ոչ թե քո տարածք բերես քո հակառակորդի քո դաշնակցի հակառակորդին։ Եթե այդ տեսանկյունից նայենք, Ռուսաստանն էլ ունի դաշնակցային պարտավորություններ, որը չի կատարում։ Նայեք, իհարկե Ռուսաստանն էլ ունի դաշնակցային պարտավորություններ, որոնք այսօր ինքը որոշակի առումով իհարկե թերի է կատարում։ Բայց այնպես չի, որ գիտեք, այդ դիտորդական առաքելությանը բերելով մենք փրկվում ենք։ Եթե ուրեմն բոլորս վստահ լինենք, որ այդ դիտորդական առաքելությունը փրկություն է լինելու Հայաստանի համար, իհարկե կարելի էր որտեգրել այլ քաղաքականություն, բայց իրականության մեջ այդ դիտորդական առաքելությունը Հայաստանի անվտանգության առումով որևէ հարց չի լուծելու։ Գուցե երաշխիքներ են տվել, մենք ինչ գիտենք։ Չէ, գիտեք, ընդամենը կա քաղաքական տրամաբանություն։ Եվ այդ քաղաքական տրամաբանությունը հուշում է, որ հայկական կողմին ոչ մեկը չի կարող որևէ լուրջ երաշխիք տալ։ Այս տարածաշրջանում արևմուտքը ունի ընդամենը մեկ խնդիր՝ հանել այս տարածաշրջանից Ռուսաստանին և թույլ չտալ Իրանի մուտքը։ Իր հիմնական նպատակը դա է։ Հավատալ, որ արևմուտքը, որը այսօր գնալով ավելի մեծ կախվածության մեջ է ընկնում, ադրբեջանական էներգակիրներից գալիս է փրկելու հայ ժողովրդին, դա գիտեք մանկամտություն է կատարյալ։ Իհարկե, եթե գիտեք ոնց է, Հայաստանը ունենար նավթ, գազ, Հայաստանը ունենար էներգակիրներ, իհարկե բոլորս կհավատանք եւ վստահ կլինենք, որ այո, այդ դիտորդական առաքելությունը գալիս է պաշտպանելու մեզ, որպեսզի ստանա մեր էներգակիրները։ Քաղաքականությունը հիմնված է շահերի վրա, քաղաքականությունը հիմնված չի պատրանքների, հեքիաթների, գեղեցիկ խոսքերի վրա։ Հիմա ավելի քան 100 տարի հայ ժողովուրդը հավատում է գեղեցիկ խոսքերին։ Ինքը տեսել է արևմուտքի, ասենք, վերաբերմունքը Կիլիկիայում, հենց որ Կիլիկիայում հռչակվեց հանրապետություն և դրա կյանքը տևեց մեկ օր, որովհետև ֆրանսիացի պայմանավորվեցին վերջում ուրեմն թուրքերի հետ և կարելի ասել հանձնեցին Կիլիկիան, հանձնեցին ամբողջ ծավալով։ Ռուսաստանը ինչ-ինչ խաղեր տվել է 20 թվականին այս տարածաշրջանում թուրքերի հետ, բայց մի մասը Հայաստանի մնացել եւ այսօր անկախ է դրա արդյունքում։ Մենք ասել այս պարագայում շահերի որևէ համընկնում չկա արևմուտքի Եվրոպայի հետ, մեր շահերի, որպեսզի ինչ որ միտեղ մտածենք, որ այո, սա գուցե փրկություն լինի։ Եթե շահերի համընկնում լիներ, դա կարող է լինել որոշակի փրկություն, բայց նորից եմ ասում, իրենց շահերը մեկն են։ Իրենց շահերը ուղված են ընդդեմ Ռուսաստանի և որոշակի առումով այս պահին կարելի ասել նաև ընդդեմ Իրանի։ Այսօր այդ երկու պետություններից էլ Հայաստանը ունի կենսական կախվածություն։ Հիմա փոխարինել կենսական կախվածությունը պատրանքների հետ,
հավատալ, ոնց որ 100 տարի առաջ այդ պատրանքներին եւ վերջում նորից կանգնել եղերնի կամ ասենք նոր տարածքների կորուստի առաջ, դա պետք է ազգը մանկամիտ լինի, որ 100 տարի առաջվա նույն սխալները կրկնի։ Դերեք հասկանանք ինչու։ Այսինքն սա չհասկանալ գուցե չեն կարող նաև գործողի ովքեր էս բանակցություններում են, այսինքն չեն հասկանում Եվրամիության դիտորդական առաքելությունը, օրինակ ինչու է գալիս, ինչա հեր կարող է հետապնդել կամ դա ինչ արձագանք կարող է լինել Իրանից կամ Ռուսաստանից։ Չէ, նայեք, 18 թվականին իշխանության են եկել մարդիկ, որոնք բոլորն էլ հասկանում էին, թե որ ճամբարն են ներկայացնում։ Այլ հարց, որ իրենք դա չեն կարող բացեի բաց խաղալ, դրա համար իրենք խաղում են ժամանակի մեջ։ Այսինքն, օրինակ 18 թվականին իրենք չեն կարող բացեի բաց, ասենք ժողովրդական լեզվով ասած, քշել Ռուսաստանի վրա, որովհետև իրենց էլեկտորատը, այսպես կոչված, որը իրենց ֆանատիկորեն պաշտպանում էր, ինքը հիմնականում պրոռուսական էր։ Եվ մինչև հիմա էլ պրոռուսական է, դա ասենք խոպանչիներ են, առևտրականներ են, Ռուսաստանից օգնություն ստացողներ են։ Եթե 18 թվականին Նիկոլ Փաշինյանը այդ ռիտորիկայով հանդես գար, ասենք այն ռիտորիկայով, որը ինքը այսօր է հանդես գալիս, Ռուսաստանի ներկայությունը այստեղ հրճակելով որպես սպառնալիք, 18 թվականին այդ էլեկտորատը, այսպես ասած, իրեն գահավիժելու, կցելու էր, որովհետև նորից եմ կրկնում, այդ էլեկտորատը գլոբալ առումով անգամ չափից դուրս ինչ-որ առումով պրոռուսական է։ Հիմա էլ պարոն Կիրյան, ներողություն ընդհատելու համար, իմ կարծիքով վերջին շրջանում այդ էլեկտորատը պակասել է։ Հիմա չէ, նայեք, հիմա նայեք, 4 տարի ընթացքում, այո, դուք ճիշտ նկատեցիք, կատարվել է քարոշչական լայնածավալ աշխատանք, դա մի օրում չի ապահովել։ Հենց նպատակը դա էր, որ 4 տարվա ընթացքում և գնալով ավելի խորանալով այս իշխանությունները, դե իրենց բնավորության համաձայն, որ բոլորն են մեղավոր բացի իրանցից, իրենք հայ հասարակության այդ լայն շերտերի մոտ կարողանում են լայն շերտերին ներշնչել, որ բոլոր այս մեղքերի պատասխանատուն Մոսկվան է։ Պարոն Կիրյան, ոչ միայն քարոշչական, որովհետև դեֆակտո մենք ունենք մի իրավիճակ, երբ եւ Հայաստանի սուվերեն տարածքում է այսօր թշնամին, այլ չասենք տարածքային առերի կորուստները Արցախից, այսինքն սա միայն քարոշչական տիրույթում չէ, կարծում եմ։ Նայեք, հիմնականում ամեն ինչ սկսվում է քարոշչությունից, թե դու ոնց կներկայացնես։ Ասենք դու իհարկե կարող ես մի կողմից ներկայացնել, որ Արցախի այդ կորուստները, չէ՞, մոռանալով, որ ասենք 2020 թվականի նոյեմբերի 9-ին մինչև ռուս խաղապահների մուտքը Արցախ, Արցախում կարելի ասել բնակչությունը չէր մնացել, հետո ավտոբուսներով հետ սկսեցին տանել։ Այսինքն, տեսնում եք, նայած որ տեսանկյունից դու դա կներկայացնես, նայած որ տեսանկյունից դու կմատուցես, հիմա նույն կորուստների առումով, իսկ արդյոք կա երաշխիք, որ եթե ռուսական ներկայությունը այստեղ ընդհանրապես չլինի, ապա կորուստները ոչ թե լինեն այնքան, ինչքան մենք ունենք, այլ լինեն 10 անգամ ավելի։ Արևմտամետները կասեն, դա կփոխարինվի, օրինակ, ԵՄ-ը դիտորդները, դիտորդական առաքելությունը, դա ռազմական կառույց չի, ու անունն էլ է, չէ՞, հուշում, որ իրանք ընդամենը դիտորդ են, ինչ են անելու իրենք ադրբեջանական հարձակման պարագայում, ընդամենը լավագույն դեպքում ֆիքսելու են, ասենք, որ տեղը ունեցել հարձակում։ Արևմտամետների այդ հեքիաթը ՆԱՏՕ-ի հետ կապված, գոյություն ունի ՆԱՏՕ-ի կանոնադրություն, որը հստակ նախատեսում է, որ երկիրը կարող է դառնալ ՆԱՏՕ-ի անդամ միմիայն բոլոր անդամների համաձայնության դեպքում։ Մենք տեսնում ենք Ֆինլանդիայի և Շվեդիայի առումով Թուրքիայի ռեակցիան, ասենք Շվեդիայի առումով Թուրքիան ու Շվեդիան ու։ Իսկ այստեղ հենց որ մեր հակառակորդը ադրբեջանա-թուրքական դաշինքն է, որ մի մանկամիտն է մտածում, որ Թուրքիան տալիս է, տալու է համաձայնություն, իսկ դա պարտադիր պայման է, որ Հայաստանը դառնա, ասենք, ՆԱՏՕ-ի անդամ։ Մենք օրինակ Ուկրաինայի պարագայում էլ տեսանք, որ անգամ Ուկրաինայի հարցում կան այդ հարցում։ Նայեք, դա ամենացայտուն անգամ Ուկրաինան մի կողմ, երևաց Վրաստանի հարցում։ Վրաստանն ու Թուրքիան կարծես թե ասենք որևէ հակառակորդ չէին, այլ հակառակը Վրաստանը ավելի է կլանվում Թուրքիայի կողմից, բայց ներքին տեղեկատվություն կար, որ նույն Թուրքիան դեմ է, իրեն պետք չի այս տարածաշրջանում իրենից բացի
լինեն ՆԱՏՕ-ի նոր անդամներ, որովհետև ինքը այս տարածաշրջանում ներկայումս համարվում է ՆԱՏՕ-ի օպերատորը։ Պարոն Կևիրյան, ստացվում է այսպես կատարյալ փակուղի, մի կողմից Ռուսաստանն է, որը հաշվի առնելով գուցե այն իրավիճակը, որում հայտնվել է, չի կատարում դաշնակցային պարտավորությունները, աչք է փակում, փորձում է այսպես չփչացնել հարաբերությունները Ադրբեջանի Թուրքիայի հետ, որոնք այս պահին կարևոր են իր համար։ Մյուս կողմից, երբ Հայաստանի իշխանությունները այսպես գուցե օգնության խնդրով դիմում են այլ կառույցների, միջազգային կառույցների, ստանում են ռուսական կողմի այսպես ամենամեծ հանցանքներից մեկը նա է, որ իրեն գնալով Հայաստան ավելի են ստարկում այդ գետերությունների բախման պալիգոն։ Ես ինքն նա է, չէ, պրոֆեսիոնալ քաղաքականության դեպքում շատ էլ լավ հնարավոր էր մանևրել։ Ես ինքս գտնում եմ, որ մենք որևէ պարագայում նույն արևմուտքի հետ պետք է չփչացնենք մեր հարաբերությունները։ Այսինքն մենք առավելագույնս պետք է կարողանանք մանևրել այս գերտերությունների, շահերի, հակասությունների մեջ։ Մենք որևէ պարագայում չպետք է փչացնենք մեր հարաբերությունները արևմուտքի հետ, բայց ամենակարևորը մենք նաև Ռուսաստանին պետք է չդարձնենք մեզ թշնամի, չդարձնենք մեզ հակառակորդ։ Թե ինչպիսի հակառակորդ է թշնամի կարող է լինել Ռուսաստանը, օրինակ շատերը այսօր, որ այսօր ինչ որ մանկամիտ հայտարարություններ են անում, ասենք, թե Ռուսաստանը մեր թշնամին է, ով որ նման հայտարարություններ է անում, թող նայի, թե ասենք ինչ է տեղի ունենում հենց որ Ուկրաինայում, հենց որ Ռուսաստանը ինչ որ մեկին համարում է թշնամի։ Այդ դա է տեղի ունենում, բնաջնջում, անկախ նրանից, որ դա կարելի ասել իրենց նույն սլավոնական ազգն է։ Մոսկվան այդ պարագայում չի նայում, դա իր ազգն է, իր ազգը չի։ Հիմա ինչ է, ինչ նպատակ են հետապնդում, ուրեմն այս մանկամիտները հետապնդում են նպատակ աշխարհին ցույց տալ, որ գիտեք ինչ կա, Մոսկվան նայեք ինչ վայրագ է։ Այսինքն նույն Հայաստանի տարածքում մանևրում է ամեն դեպքում, լավ, փորձում են մանևրել այնպես, որ օրինակ նաև երկրի ներսում, չէ, այսպիսի դիսկուրս կա, հիմա արտաքին քաղաքական որ ուղղությամբ է գնում Հայաստանը, որ ուղությունն է, որ ճանապարհն է բռնել, անգամ այս հարցում Հայաստանի իշխանությունները զբաղված չեն մանևրելով, Հայաստանի իշխանությունները զբաղված են նրանով, ինչով զբաղվել են Նիկոլ Փաշինյանը երկար տարիներ, հենց որ ուրեմն դեղին մամուլի խմբագիրներ, ուրեմն ինքը զբաղված էր ժողովրդական լեզվով ասած, ներեղություն այդ բառի համար, մուտկիլով կեքով։ Այ ոնց որ ինքը զբաղվել է ժաման տարիներ շարունակ որպես խմբագիր մուտիլով կաներով, հիմա ինքը այդ գործելավոճը, կցելը մուտիլով կան, փորձում է իրականացնել արդեն որպես երկրի ղեկավար։ Այդ իսկ պատճառով, այսօր որևէ, այսպես ասած, երկիր իրեն լուրջ չի ընդունում։ Այսօր եթե մենք նայենք իր հեղինակությունը, աշխարհում զերո է, որովհետև և արևմուտքը, և Ռուսաստանը, և մնացած բոլոր երկրները գիտեն, որ ի դեմս Նիկոլ Փաշինյանի գործ ունեն, այսպես ասած, իրեն նորից եմ ասում, ժողովրդի լեզվով ասած, շուստրությամբ ուրեմն տարապող ինչ-որ կցողի հետ։ Մարդը չի փոխվում, մարդը ոնց եղել է, հենց որ խմբագիր էր, ուրեմն ու այդ գործելավոճով էր աշխատում, և այդ գործելավոճը շատ ծանր էր նստում իր խմբագրության վրա, ժամանակ առ ժամանակ մտնում էին, ծեցում էին, ջարդում էին, վառում էին իր մեքենան, տամ, ուրեմն խմբագրությունը, հիմա այդ ամբողջը կատարվում է երկրի վրա։ Այսինքն իր քաղաքականությունը բերում է դրան, հենց իրականում պրոֆեսիոնալ քաղաքական մանևրելու դեպքում մենք ոչ կպչացնենք հարաբերությունները Մոսկվայի հետ, ոչ էլ, այսպես ասած, երկիրը կսարքենք արևմուտքի և Մոսկվայի բախման այսպես պալիգոն, բայց գնալով մենք տեսնում ենք, որ Հայաստանը վերածվում է հենց նման
տարածքի, նման տարածքի վերածվել է Ուկրաինան։ Ինչ է ստացել Ուկրաինան։ Հենց որ Ուկրաինայի կեսը պլատակների տակ է։ Կապ չունի ով կհաղթի, ով չի հաղթի։ Փաստացի երկիրը պլատակների ու բնաջնջման առաջ է կանգնած։ Այսօր Ուկրաինայի բնակչության 1/3-ը լքել է երկիրը եւ Աստված գիտի թե ինչքանը դեռ կլքի եւ ինչքան զոհեր կտան դրա արդյունքում։ Ցանկացած խելացի երկրի ղեկավարի ուրեմն քաղաքականությունը պետք է լինի երկիրը զերծ պահել արհավիրքներից, արյունից եւ բնաջնջումից, ոչ թե ուրեմն գիտեք քո բնակչության արյան գնով եւ քո երկրի տարածքի գնով ապացուցես, որ գիտեք Մոսկվան վայրակ արջ է, դա խելապակասություն է։ Հասկանում եք։ Պարոն Կիվիրյան, չափազանց բարդ ժամանակահատված է Հայաստանի ու Արցախի համար, սակայն երկրի ներսում սկսած խորհրդանական ընդդիմություն, արտախորհրդանական ընդդիմություն, թե պարզապես այսպես հավաքական ասեմ, հայ հասարակությունը հաշտ է կարծես ստեղծված իրավիճակի հետ։ Եթե նայենք ինչ է անում ընդդիմությունը նման իրավիճակում, դե շարունակում են քննադատել, ասել, որ սա սխալ է, սա ճիշտ է, բայց մենք չենք տեսնում լիքը հրապարակներ, մենք չենք տեսնում պահանջատեր քաղաքացի, մենք տեսնում ենք լուր ու իրավիճակի հետ հաշտ մի իրավիճակ, ինչու է այսպես։ Դե գիտեք ոնց է, եկեք փորձենք տարանջատել, նայեք, հասարակությունը գլոբալ առումով կոտրված է, հենց այս գիտեք վերջի, նու ընդհանրապես անկախությունից ի վեր էլ կային այդ բազմաթիվ խնդիրներ, հենց որ հասարակությանը հեռու էին պահում ցանկացած քաղաքական գործընթացներից եւ կարելի ասել մեկուսացրել էին քաղաքական պրոցեսներից, իշխանությունները իրականացնում են իրենց ուրեմն խելապակաս քաղաքականությունը, որը կան նաև կասկածներ, որ միայն խելապակասությունը չի, այլ նաև ինչ-ինչ պատվեր է։ Ընդդիմությունն էլ մենք տեսնում ենք, որ այսպես ասած ընդդիմությունը մեռել է, չկա ինչպես այդպիսին։ Չէ, ընդդիմության։ Դե ովհետև ընդդիմությունը չկարողացավ գտնել այն ճանապարհները, որը կարող է բերել իշխանապողության։ Ընդդիմությունը չկարողացավ գտնել այն ճանապարհները, որ հասարակությունը իրեն վստահի։ Այդ ամբողջը հանգեցրեց նրան, որ այսօր ընդդիմությունն էլ, այսպես ասած, լուր վերածվել է դիտորդի։ Ինքը պետք է փորձեր այդ ճանապարհները գտնել, եթե գտնում էր, որ ինքը ընդունակ չի, պետք է ընդհանրապես չմտներ այս պրոցեսների մեջ, որտեղ այո, պրոցեսները շատ ծանր է։ Երբ որ այդ հարցը տալիս ենք ընդդիմության ներկայացուցիչներին, նաև այս տաղավարում իրենք ասում են, մենք դաշտը չենք փակել, մենք իսկ ով է խանգարում, ասենք, մյուսներին լցնել հրապարակները։ Դե ինչ որ պահի ես վստահ եմ, որ դուրս կգա, որովհետև Սուրբ Տեղը երբեք դատարկ չի մնում։ Ինչ որ պահի կզարգանան այդ պրոցեսները, հույս ունենանք, որ ընդդիմությունը այդ ժամանակ անկեղծ կլինի, ներկայիս ընդդիմությունը, եւ այո, այդ գործընթացներին այլ ընդհանրապես ոչ կխառնվի, ոչ առավել եւս կխոչում դոտի։ Պարոն Կիվիրյան, Արցախում արցախցին ինչ անելիք ունի այս ստեղծված իրավիճակում։ Արցախցին այս իրավիճակում, եթե ուզում է մնալ իր պապենական հողի վրա, պետք է ամեն ձևով կարճած փորձի մնալ։ Դա է այս պահին ամենակարևոր պայմանը, իսկ Արցախի քաղաքական էլիտան, ես բազմաթիվ անգամ այդ մասին նշել եմ, ուրեմն, որ 2020 թվականից հետո ցավոք ստեղծել է այնպիսի մի իրավիճակ, որ Արցախը պետք է առավելագույնս փորձի տարանջատվել Հայաստանից, այսինքն փորձի վարել լրիվ ինքնուրույն քաղաքականություն, ուրեմն ինքնուրույն մտնի բանակցային եւ գործնական հարաբերությունների մեջ Ռուսաստանի հետ, Իրանի հետ, թեկուս եւ ինքը փորձի վարել բանակցությունները նույն Բաքվի հետ։ Երբ նման փորձեր տեղի ունենում, հիշում եք, Փաշինյանն ասաց, որ պետք չի անել այնպիսի հայտարարություններ կամ այնպիսի գնահատականներ հնչեցնել, որոնք կարող են ավելի սրել իրավիճակը։ Նայեք, ժամանակին էլ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Արցախը հարցով պետք է բանակցեն արցախցիները, ճիշտ է։ Այսինքն, չէ, նայեք, այնտեղ, որտեղ ինքը զգում է իր իշխանության համար վտանգ, ինքը սկսում է, այսպես ասած, խոչընդոտել պետական ազգային խնդիրներին։
Այսօր նայեք, ես ինքս միշտ գտել եմ, որ պետք է լինի մեկ միասնական հայկական պետություն. 30 տարի ես այդպես եմ գտել, բայց ամեն իրավիճակ թելադրում է իր նոր մոդելը զարգացման։ Հիմա 2020 թվականից հետո այո, ստեղծվել է այնպիսի մի իրավիճակ, առավել ևս այս իշխանությունների հենց պարագայում, որ եթե արցախցիները ներկայիս իշխանությունների կողմից ղեկավարվող Հայաստանին նայեն, ապա իրենք ընդհանրապես կարելի ասել կործանվելու են։ Դրա համար իրենք պետք է առավելագույնս տարանջատվեն և վարեն ինքնուրույն քաղաքականություն։ Կոնֆլիկտ կա ձեր կարծիքով Արցախի ներսում, իշխանությունների ներսում, նկատում եմ Ռուբեն Վարդանյան, Արայիկ Հարությունյան, Ռուբեն Վարդանյանի մնալու, հեռանալու հարցը քննարկվում է հաջող։ Ակնհայտորեն այդ կոնֆլիկտը կա, ակնհայտորեն այդ կոնֆլիկտը կա, և ակնհայտորեն այդ կոնֆլիկտը դուրս էր եկել, այսինքն գաղտնիության շղարշից, որովհետև հիշում եք ԶԼՄ-ներում արծացվեց, որ ուրեմն Ռուբեն Վարդանյանը այն հերացնելու են, դրանից հետո ինքը հանդես եկավ, ընդ որում դրանից հետո սկսվեցին խոսակցությունները, որ այնտեղ նոր ընտրություններ են լինելու, մասնավորապես ազգային ժողովի նախագահ Արցախի Արթուր Թովմասյանը այդ մասին հայտարարեց, որ ինքն էլ է պատրաստում զբաղվել, այսպես առաջադրվել, դրանից հետո Ռուբեն Վարդանյանը հանդես եկավ ուրեմն հայտարարությամբ, որ բացառեց իր հեռանալը, նաև կոչ արեց Արայիկ Հարությունյանին և ազգային ժողովին հրաժարական չտալ, այսինքն այստեղից երևում էր, որ կար խնդիրներ։ Ակնհայտ է, որ այդ խնդիրները կան, ակնհայտ է, որ այդ խնդիրները սրվել են Երևանից, հավանաբար սրվել են նաև որոշակի առումով Բաքվի պատվերով, որովհետև հենց այդ պարագայում է, որ Նիկոլ Փաշինյանը գտնում է, որ Արցախի քաղաքականությունը խոչընդոտում է ինչ-որ առումով իրեն։ Հա, ի նկատի ունեք Բաքուն պատվերները իջեցնում Փաշինյանին։ Ես որևէ առումով դա չեմ կարող բացառել։ Ակնհայտ է, որ այսօրվա դրությամբ Բաքուն ընդունակ է թելադրել իր քաղաքականությունը Երևանին։ Այդ պարագայում նաև տեղի ունեցան Արցախում այդ գործընթացները, որովհետև այդ ամբողջը համընկավ, հենց որ Բաքուն հայտարարեց, որ որևէ պարագայում ինքը չի բանակցի Ռուբեն Վարդանյանի հետ, որ Ռուբեն Վարդանյանը օտար է, ինքը պետք է հեռանա այդտեղից, դրանից հետո ծագեց իր հեռացման հարցը, և ակնհայտ է, որ այդ հեռացման հարցը ուղղորդվում էր Երևանից, որովհետև նույն եթե Արցախի քաղաքական էլիտան նման ձևով էր մտածում, ինքը Ռուբեն Վարդանյանին չէր նշանակի այդ պաշտոնում, հենց նշանակել էր այն պարագայում, որ գտնում էր, որ այդ պահին այս իրավիճակում ինքը ավելի արդյունավետ կարող է գործել, ու մեկ էլ շատ կտրուկ փոխվում է իրավիճակը, հենց որ Բաքուն է հայտարարում այդ մասին, իսկ Երևանը, այսպես ասած, ինչ-որ շղարշային, ինչ-որ մութ պահվածք է սկսում դրսևորել։ Ճիշտ է արդյոք Փաշինյանը, երբ ասում է, որ պիտի միջանցքի բացման շուրջ բանակցությունները տանեն Ադրբեջանը, Ռուսաստանը և Արցախը։ Առավել ևս ընդգծում է Ռուսաստանի դերակատարությունը, որ իրենք, որովհետև ինքը ասում է, չեմ մտնում ես այդ բանակցության մեջ։ Նայեք, միջանցքի հետ կապված փաստաթուղթը ստորագրել է 3 կողմ, այսինքն 3 կողմն են եղել Հայաստանը, Ադրբեջանը, Ռուսաստանը, դրա ուրեմն ստեղծող այդ միջանցքի և ուրեմն ըստ դրա ցանկացած իրավաբանի հարցեք, եթե ինչ-որ մի կողմ ստորագրում է մի փաստաթուղթ, ունի արդյոք ինքը այդ կապակցությամբ անելիք, թե չունի։ Իհարկե ինքը ունի, այո, միջանցքի երաշխավորը Մոսկվան է, և այսօրվա դրությամբ բոլորիս էլ հայտնի է, որ Մոսկվան և Բաքուն վարում են ոչ հրապարակային ինտենսիվ բանակցություններ այս կապակցությամբ։ Իհարկե Արցախը պետք է փորձի մտնել
այդ բանակցությունների մեջ եւ ոչ միայն ես նորից եմ կրկնում այդ բանակցությունների մեջ Արցախը պետք է փորձի որպես ինքնուրույն սուբյեկտ կառուցել նորից եմ նշում իր հարաբերությունները եւ Մոսկվայի եւ Ադրբեջանի եւ Իրանի եւ ինչու՞ չէ այլ պետությունների հետ բայց դա չի նշանակում որ Երևանը պետք է ձեռքերը լվա Եվ ասի գիտեք ոնց է, ես որևէ պարտավորություն չունեմ Արցախում ապրող 120,000 Հայաստանի Հանրապետության անձնագիրը կրող քաղաքացիների նկատմամբ։ Չէ, ինքս ասում եմ, միջազգային հանրությանն եմ դիմում, ԵԽԽՎ-ի, չգիտեմ, ՄԱԿ եւ այլն դիտորդներ եմ բերում, այսինքն այն ինչ որ հնարավոր է անել արտաքին դիվանագիտական խողովակներով անում եմ, բայց ուղիղ ուղիղ չեմ երկուսից։ Ուրեմն գիտեք խնդիրը որն է։ Որպիսի մենք չհայտնվենք այս իրավիճակում, որ փակվեն միջանցք, ադրբեջանական զորքերը հայտնվեն ջերմուկի մատույցներում, անգամ 2020 թվականի այդ աղետալի պատերազմից մեկ օր անց պետք է բոլոր ռեսուրսները ներդրվեր բանակի վրա։ Այսինքն մենք պետք է ունենանք այնպիսի նորից երկու տարին այս որ անցել է պատերազմից հետո իսկ առավել եւս Նիկոլ Փաշինյանը արդեն իշխանության է ավելի քան 4 տարի դա լիովին բավարար ժամանակ էր որպիսի զերոից անգամ եթե ոչինչ չլիներ ոչինչ ընդհանրապես չլիներ զերոից ուրեմն կառուցվեր մարտունակ բանակ Նայեք, 91 թվականին Հայաստանը անկախացավ, եւ 92, 3, 4 թվականին, այսինքն ընդամենը 3 տարվա մեջ, ստեղծված բանակը կարողացավ պարտության մատնել Ադրբեջանին։ Այստեղ մենք նայեք, 4 տարուց ավել դու իշխանության ես, կրել ես պարտություն, դրանից հետո որևէ բան չես նախաձեռնում, Ընդհանրապես զբաղված ես օրը մեջ պաշտպանության նախարար եւ գենշտաբ փոխելով, օրը մեջ բանակում անհասկանալի ռեֆորմներ իրականացնելով եւ ընդհանրապես այդ ամբողջ այսպես վերևը դնել մի հատ ելակ, ասենք, նայեք, ելակը կա։ Բանակը այս ելակը ուտում է։ Մի փոխոսեցիք նրա մասին, որ իշխանության համար կարող է վտանգ սպառնալ այսօր դեֆակտո կա նման վտանգ, թե ոչ որ Նիկոլ Փաշինյանը կարող է կորցնել իշխանությունը, թե անկախ այս բոլոր ծախողումներից ու տապալումներից ինքը սպես ամուր բռնել է իշխանությունը։ Գլոբալ առումով իր իշխանությունը այսօր նստած է մի քանի ճյուղերի վրա։ Դրանք մասնավորապես առաջի ճյուղը դա այն ոստիկանությունն է, որի թիվը ինքը այսքան ավելացրել է եւ ամեն գնով պահում է, այսինքն սա ամբողջ իր ռեսուրսը դա ոստիկանությունն է։ Հանես ոստիկանությունը, ինքը այսօր մենք տեսնում ենք, որ չի հանդգնի անգամ մենակ փողոց դուրս գալ։ Այսպես ժողովրդի վարչապետը վախեցած է սեփական ժողովրդից։ Երկրորդը, ինչի վրա, դա արտաքին հովանավորությունն է, այսինքն ինքը պետք է վերջիվերջո իրականացնի այն ստանձնած հավանաբար պարտավորությունները, որը ստանձնել է նույն Արցախի մասով եւ երկրի արտաքին օրենտացիայի մասով, եւ այսօրվա դրությամբ մնացել է հավանաբար չնչին ինչ որ զանգված, որը դեռ ֆանատիկորեն հավատում է այդ ժողովրդական վարչապետի հեքիաթին։ Բայց հանես այդ ոստիկանությունը, հանես այդ արտաքին։ Նո, ավելի շատ ոստիկանությունն է, որտեղ եթե ոստիկանության պաշտպանությունը չլինի, արտաքին ուժերը անկարող են իրեն որևէ առումով պաշտպանել, լավագույն դեպքում կարող են իրեն ապաստան տալ։ Հիմա ու այստեղ իր բախտը բերում է նրանով, որ այսօրվա դրությամբ կոշտ պայքարի ելած ընդդիմություն, ինչպես այդպիսին չկա, որը կկարողանա մոբիլիզացնել հասարակության լայն զանգվածներին։ Այո, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեր շնորհակալություն։ Այսքանը, հարգելի հեռուստատեսողներ, Կալայի եթերում կարևորի մասին ներ տաղավարում այսօր մեր հյուրներ վերելուց Աբան Արգիշտի Կիվիրյանը, կհանդիպենք առայժմ։